արինջի խաչքարադաշտում սա փաստացի արինջ գյուղի գերեզմանոցն է եւ այս հատվածը որտեղ մենք հիմա գտնվում սա հին գերեզմանակարն է եւ հին տապանակարն է մի հին խաչքարերը որոնք թվագրվում են 12-ից 17-րդ դարերով իսկ մյուս թևում այն հատվածում արդեն նոր գերեզմանոցն է իհարկե արինջից Բարենջի բնակիչներից մեկը պատահաբար հանդիպեցինք այստեղ, ասաց, որ արդեն հիմա թաղումներ այստեղ չեն արվում, արդեն բլերի լանջին, դիմացի բլերի լանջին նոր գերեզմանոց է արդեն ձևավորվել եւ այնտեղ են թաղումներ անում։ Երեկվա Համլետ Պետրոսյանի դասախոսությունը մեզ ոգեշնչեց եւ եկանք բացահայտելու այս հրաշքը, իրոք յուրահատուկ ու շատ հետաքրքիր Եվ տարբերվող աչքարեր կան այստեղ, եթե ժամանակը գտնեք, միանշանակ այցելեք, շատ հեռու չի, համարյա թե քաղաքի շրջանակներում է գտնվում, Առինջ գյուղի գերեզմանոցը։ Եվ ինչն է հետաքրքիր եւ ուշադրության արժանի, որ այստեղ նաեւ կան 15 եւ 16-րդ դարով թվագրվող աչքարեր, այդ ժամանակաշրջանի համար դա բացառիկ երևույթ է, որովհետև հիշեք, Հայաստանը այդ ընթացքում փաստացի կորցրել էր իր պետականությունը եւ ընկել էր մահմեդական երկու մեծ կայսրությունների, Օսմանյան կայսրության Պարսկաստանի տիրապետության տակ, վերջին բաժանում, եթե հիշեք, Հայաստանի երկու տերությունների միջև 1839 թվականին է եղել, եւ բնականաբար մահմեդական տերություններում տիրապետության տակ գտնվում էր Հայաստանը, հնարավորինս աշխատում էին այնպես անել, որ մշակույթը, կրթությունը եւ տնտեսությունը ոչ միայն չզարգանար, ոչ միայն կանգ առներ զարգացում, այլ հակառակը նահանջ ապրեր։ Բնականաբար այդ ժամանակաշրջանի համար 15 եւ 16-րդ դարով թվագրվող աչքարեր ունենալը դա իրոք եզակի երևույթ է։ Այս աչքարի վրա օրինակ նրան տպողներ ենք տեսնում, այստեղ էլ կան էլի ընդհանրապես մեր խաչը ծաղկող խաչ է, ինչպես Հայր Միքայելն է սիրում ասել, քարը մեր մոտ ծաղկում է եւ կտուբներ է տալիս։ Սա օրինակ ընտանեկան արդեն գերեզմանակարեր են, ընտանեկան տապանակարեր են, որտեղ խմբված են մի տեղում, այդպիսի մի քանի տեղ տեսանք խաչքարադաշտի տարածքում, որ մի քանի խաչքար խմբված են մի տեղում, եւ այս խաչքարն է շատ հետաքրքիր։ Այսա խաչի հիմքից դուրս եկող այս երկու ճյուղերը, ճյուղավորումները, հա, պսակված են վերևում թռչնի գլուխներով, ինքնակցահարող թռչնի պատկերն է, որը մենք իրականում շատ ենք տեսնում նաեւ եկեղեցիների պատերի վրա։ Իհարկե տարբեր մեկնաբանություններ ունեն, հիմա շատ չխորանանք սիմվոլիկայի մեջ, որովհետև տարբեր մասնագետներ տարբեր կերպ են դա մեկնաբանում, բայց իրոք յուրահատուկ երևույթ է։ Եթե երևաց թռչունների գլուխները, ու Անդրեյը սենց ու գնալով ուժեղանում Անդրեյը, փոխանցում։